Ես երբեք հիմնադրել։ 10 օր առաջ ենք բերել Հոլանդիայից։ Իսկ շինությունը երբ եք կառուցել։ Շինությունը վերջացրել եմ անցյալ տարի սեպտեմբերին կամ օգոստոսին։ Մեր ծրագրից օգտվեց եք։ Սա իշխան ծրագիր կա, մրա բոլորից օգտվել եմ։ Այսինքն հələ տպավորություն գլխաքանակը նոր է սկսել։ Մի ամիս շաբաթ, մի ամիս 10 օր։ Հիմա բանը մսատու թե կաթնոտու։ Քանի գլուխ է։ 66։ 266։ Այս բանը ոլորտում առաջինը կլինի, թե Անասնաբուծության։ Չէ, առաջինն է։ Այդ հողերը այս ճանապարհի սկզբում օրինակ ջերմոց կար, վարդեր։ Հա, լավ է, գյուղատնտեսության ոլորտում է։ Շատ լավ։ Օգտվել են 50% գովի փոխհատուցում, 40% անասունների գնի փոխհատուցում, բազմաթիվ սարքեր են գնել, Այսինքն ծրագիրը լավ է։ Այո, շատ լավն է։ Շատ լավ։ Բա ինչի՞ չեն շատ օգտվում։ Չգիտեմ, ես պատրաստվում եմ էլի օգտվել։ Ճիշտ եք անում։ Ճիշտ եք անում։ Մենք հիմա բան ենք անում, մենք պետք է մասշտաբներն ենք մեծացնում։ Թող մարդիկ ներդրում անեն, աշխատեն, ինչ կա։ Լիզինգ ծրագրից էլ եմ օգտվել, ինչքան Բա որտեղ են գտնվելու կովերը։ Բայց կարող նրանք ճիշտ են, Այսինքն սեփարանի սահմանային հատվածն է։ Օգոստոսից հետո որ սկսի աշխատել։ Կարծում եմ, մայիսի վերջում էլ, երբ որ ծնեն, արդեն միանգամից կդասել։